Աշխատանքները Փորձելու ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին տեղեկացնենք թե ինչ վտանգավոր ծրագիր են փորձում իրականացնել Հարայիկ Հարությունյանը եւ իր տերերը թե ինչ ապազգային հակահայկական ծրագիր են փորձում իրականացնել եւ ասեմ ձեզ սիրելի հայրենակիցներ ախր մենք ցեղասպանություն տեսած ազգ ենք մենք իրավունք չունենք խաբելու այդպես եղավ երբ որ երիտ թուրքերը մեզի խաբեցին այն ժամանակ եւ ասում էին որ ամեն ինչ լավ անելու նման բան չի լինելու այսօր Հարայիկը ասում է որ նման բան չի լինելու բայց դա հստակ է դա այսօր չի սկսվել 2003 թվականից տարածաշրջանում հայերենը հայոց պատմությունը հայոց եկեղեցու պատմությունը դուրս է մղվում այս ամեն ինչը 2003 թվականին արդեն Վրաստանում եղել է Սահակաշվիլու ձեռքերով նույն Սորոսի գրասենյակի ձեռքերով եւ այս բալագային նստել սпасել թե այս տարի կարող է չլինի միգուցե չլինի ախր մենք միամիտ չպետք է լինենք իրավունք չունենք ցեղասպայության տարիներին էլ մի գյուղում կոտորում էին մյուս գյուղում գնում ասում էին ճավադա գտես բան չակա չեն եք պայքարել եւ այս բարակայում ինչ են նշանակում իրենք դեմել են այդ ամեն ինչի մասին ասել են իմաստն են կարողա չլինի կամ այս տարի չլինի մյուս տարի լինի ինչ է նշանակում քեզ այս տարի չեմ մորտելու մյուս տարի եմ մորտելու հիմա մի պայքարի ինչպես Սորոսի գրասենյակ են քնում դեպի Սորոսի գրասենյակ են քնում որպեսի ուրեմն Սորոսի գրասենյակի միջոցով փոխանցեք Հարայիկի տերերին որ վերջապես գերությունից ազատի հա մեր իշխանությունները թողնի աշխատեն այսօր ժողովրդին թվում է որ մենք բողոքորներս չենք թողնում որ կառավարությունը աշխատի իրականում մենք չենք թողնում որ կառավարությունը այ այսպես ապազգային ծրագրերը կյանքի կոչի սա է մեր ուզածը եւ իրենք նույն Սորոսի ռեսուրսներով մանիպուլացնում են իրականում մեր իշխանությունների ազգային հայանպաստ հայրենանպաստ գործ չի թողնում անելու Սորոսի գրասենյակը այսինքն օտար երկրատերերը Եվ հենց իրենք ինձ պեջին եղած գործակալները Հարայիկի Արսեն Թորոսյանի Զարուհի Բաթոյանի եւ Ալքի գլխավորությամբ